Haideva, ince în spate, pe cea mea parte, bărnelele mercați. Ce te nu? O vagalis, am patcar. Ես միայն ինձնից մեծի առաջ ոտի կկակնեմ։ Եթե ես քեզանից մեծ մարդ չեմ։ Իհարկե ոչ, քեզանից բարձր դեռ շատ, ախպես, որ դու ես աստիճաններ կան, հաթե չէ։ Այո, դու քաղաքապետ իշխան ես, գիտեմ, մի որ մեծանաս, իշտի դառնաս նահանգապետ, քսակը բարձրացնում է մարդու հասակը, հետո վեզիր, հետո խոխարքա, սամանսայ մեր բոլորի վրա շահ կա, նա է ամենից մեծը, ասենք թե շահ էլ դարձյալ, հետո ոչինչ, այդ ոչինչը, ես եմ։